Բարի օր, հարգելի հեռուստադիտ օգներ։ Շարունակում ենք հակամարտությունների կարգավորման եվրոպական փորձի ուսումնասիրությունը։ Ֆրանս-գերմանական հակամարտության մասին նախորդ մեր եթերների ընթացքում ենք խոսել։ Այն ժամանակ հիմնական շեշտադրումն ու հիմնական խնդիրը հասկանալն էր հաշտության բանաձևի ծագումից մինչև լիդերների առաջնորդների դեր, մինչև եվրոպական կառույցների ձևավորում ու այդ կառույցների նշանակություն հաշտեցման ամբողջ ճանապարհին։ Այսօր մեր հյուրի պատմական գիտությունների թեկնածու Արմեն Մանվելյանի հետ միասին կփորձենք հասկանալ ֆրանս-գերմանական հաշտության բանաձևի եւս մի չափազանց կարևոր դրվագ՝ հանրությունների դերը, հանրությունների նշանակությունը եւ հանրությունների մակարդակով իրական կայուն հաշտեցման ձեռքբերում։ Բարև ձեզ, պարոն Մանվելյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքին։ Պարոն Մանվելյան, սկսենք շատ ընդհանրական հարցից։ Ինչ դեր ու նշանակություն ունի հաշտեցումը հանրությունների մակարդակով իրական ու կայուն խաղաղության ձեռքբերման գործում։ Նայեք, հանրությունների նշանակությունը իսկապես շատ կարևոր է կայուն խաղաղության համար։ Սակայն միշտ պետք է հիշենք, որ հանրությունը ինքը շատ արագ փոփոխվող, ասենք, իր քաղաքական, իր տնտեսական շարերի ձևնելով համույթ է, կամ էլ ավելի շատ համայնք է, որը շատ դժվար կառավարել է մի պայմաններ, մի որ չկա գործող իշխանություններ, եւ շատ հեշտ կառավարել է գործող իշխանությունների պայմանը։ Նայեք, ինչ նկատի ունեմ, հանրության վրա գործող իշխանությունների ազդեցությունը շատ մեծ է, եւ պայմանավորված թե գործող իշխանությունները ինչ քաղաքական նպատակներ ունեն, ինքը տենց այդ գործին էլ պատրաստվում է իր հանրությանը։ Որտեղ ընդհանուր առմամբ կա կարծիք, որ հանրությունը, եթե իր վրա չկա ազդեցություն, միշտ պատրաստ իր հարևանի հետ բարեդրացիական հարաբերություններ ունենա։ Ու պատմության մեջ տենց շատ դրվագներ գիտենք, երբ ասենք թե տարբեր կրոնական էթնիկ համայնքներ միմյանց հետ ապրել են խաղաղության մեջ, կարողացել են միմյանց հետ գտնել հաշտեցման կամ ասենք վեճի մեջ չմտնելու բանաձև, ապրել են դարեր շարունակ։ Բայց շատ արագ այդ ամենը կարող է փոխվի որոշակի, ասենք թե կրոնական, քաղաքական, ինչ այլև այլ ազդեցության տակ։ Այսինքն հանրության դերը ամեն դեպքում շատ մեծ է, սակայն հանրությունը ինքը շատ զգալիորեն, շատ էմոցիոնալ է եւ շատ զգայական է, հատկապես այն ուժերի նկատմամբ, որոնք կարող են իր վրա ազդել, դա լինի կրոնական իշխանություն, թե լինի էթնիկ։ Պարոն Մանվելյան, եթե գանք արդեն ֆրանս-գերմանական իրողություններ, Ֆրանսիայի եւ Գերմանիայի պետությունների եւ առաջնորդների դերն ու վճռականությունը հաշտության ձեռքբերման հարցում կարծում եմ ակնհայտ է։ Նրանք ամեն ինչ արել են, եթե կարելի է այսպես ձևակերպել, հասնելու համար այդ կայուն խաղաղության, եւ 1963-ի Ելիսեյան հաշտությունն էլ դրա կարծես խորհրդանիշն է, հա, արդեն դարձել։ Հանրության հետ աշխատանքում ինքներդ էլ նշեցիք, որ պետության գործոնը, հա, ուղղորդող ինչ որ մարմնի գործոնը այս դեպքում շատ կարևոր է։ Ֆրանսիան եւ Գերմանիան հանրությունների հետ աշխատանքում ո՞ր շերտերն են կարևորել, ինչից են սկսել եւ ինչ հիմնական առաջնահերթություններ են ունեցել այս հարցում։ Նայեք, հիմնական իրենց առաջնորդությունը եղել է աշխատանք հատկապես երիտասարդության հետ, որտեղ միշտ կա կարծիք, որ այն սերունդը, որը անցել է որոշակի պատերազմների եւ արյան միջով, այնց շատ դժվար է հաշտեցնել, եւ աշխատանքը ընդ երիտասարդության հետ շատ կարեւոր է, որտեղ իրենք sense ասեմ իրենց հետոյն չեն կրում պատմական այդ ծանր ժառանգությունը, եւ իրենց շատ ավելի հեշտ համոզել, որ պետք է գնալ հաշտեցման, պետք է փորձել խաղաղության մեջ ապրել եւ խաղաղ լինել միած նկատում։ Սա շատ կարեւոր աշխատանք է, իսկ հատկապես աշխատանք, որ սկսվում է հենց երիտասարդության հետ։ Սա իհարկե չի նշանակում, որ ավելի մեծ ասակները դեմ է հաշտեցման, որտեւ ոնց ասում են մեդալի հակառակ կողմը, երբ արյուն եւ պատերազմ տեսած հանրությունը ինքը արդեն հոգնել է ամեն ինչից, եւ ինքն էլ կարիք ունի որոշակի հաշտեցման, եւ ինքն էլ կարիք ունի որոշակի դաթարի։ Սակայն նորությամբ կրկնում, երիտասարդության հետ աշխատանքը, որով են զբաղվեցին Ֆրանսիայի եւ Գերմանիայի կառավարությունները, ամենակարևոր է թերևս երկարատև հաշտեցման եւ երկարատև խաղաղության համար։ Պարոն Մանվելյան, վստահ եմ ձեր մասնագիտության բերմով բազմաթիվ կոնֆլիկտներ եք ուսումնասիրել։ Այս մոտեցումը Ֆրանսիայի եւ Գերմանիայի ունիկալ էր իր տեսակով, թե պետությունները այս ճանապարհով են գնում։ Նայեք, ընդհանրապես ասեմ, խաղություն գնալով հանրությանը խաղացնելու կամ sense ասեմ հաշտեցնելու ճանապարհով, ինքը իր ձեր մեջ ունիկալ է, միջև 20-րդ դարը մենք տենց դեպք չգիտենք։
որտեվ այն ժամանակ պետությունները ապրում էին այլ տրամաբանության մեջ։ Մանավ եթե դուք ուսումնասիրեք Եվրոպայի պատմությունը, ապա կտեսնեք Եվրոպայի պատմությունը հատկապես 10-րդ դարից սկսած դա պատերազմների պատմություն է, այնտեղ առանց ընդհատվելու անընդհատ ընթացել են պատերազմներ եւ եվրոպական կայսրությունները մեծ կամ փոքր տերությունները իրենց առաջխաղացումը, հզորացումը եւ այլն տեսնում են հենց պատերազմի միջոցով։ Ավելին կար այն տրամաբանությունը, որ պատերազմը հենց առաջխաղացման կարևորագույն հիմքն է, քանի որ սա էլ ասեմ, որ կան օրինակ մի շարք ուսումնասիրություններ, որոնք ասում են, որ Եվրոպայի առաջընթացը պայմանավորված էր անընդհատ չընդհատվող պատերազմների հետ, որտեղ պատերազմը իր ձևի մեջ մրցակցության դաժանագույն ձևն է, որի մեջ կենթանի է մնում նա, ով ավելի ուժեղ է։ Եվ դրա համար օրինակի համար շատ ուսումնասիրություն ցույց է տալիս, որ ֆրանսիական կներեք եվրոպական պետությունների կայացման հիմքում պատերազմ, որտեղ պատերազմը պահանջում է 3 կարևորագույն բան. նախ ֆինանսական, անընդհատ ֆինանսական հոսքեր, իսկ դա կարողանել միայն կազմակերպված հարկային որոշակի կազմակերպված համակարգ ունեցող կառույցը, երկրորդը պետք է նոր ագույն տեխնոլոգիաներ, որտեղ պատերազմը անընդհատ պահանջում է նոր տեսակի զինատեսակներ, եւ երրորդը պահանջում է կառավարման այլ ավելի առաջադեմ համակարգեր։ Այսինքն այս 3-ի առկայության պայմաններում հենց պայմանավորված էր Եվրոպայի զարգացումը եւ 10 եւ արդեն 10-րդ դարից սկսած այն առաջընթացն եւ այն ծաղկումը, որ կար։ Սակայն պարզել, որ ինչ-որ պահի եկա, որ հասկացան, որ սա այլևս չի կարող շարունակվել, մանավանդ սա էլ նշենք, կար նաեւ այլ հանգամանք, սա գաղութրացման քաղաքականությունն է, եւ որ Եվրոպան դուրս եկավ հենց Եվրոպայի սահմաններից եւ տարածվեց ամբողջ աշխարհի մեջ, եւ ներ եվրոպական պատերազմներ մղել դարrar ոչ միայն ոչ ձեռնարկու եւ շատ արյունալի, այլ նաեւ տնտեսական արմով ոչ շահավետ։ Իսկ եկեք երբեք չմոռանանք, որ տնտեսական գործոնները կարեւոր սկսելու խաղության հաշտության գործընթաց սկսելու, որտեղ նաեւ դա խանգարում է տնտեսության զարգացմանը։ Այո, եվրոպական մոդելի եւ հատկապես ֆրանս-գերմանական այս մոդելի մասին խոսելիս շատ կարեւոր է, կարծում եմ, Ելիսեյան պայմանագրին նորից հղում անելը, որովհետեւ այնտեղ շատ հետաքրքիր դրույթներ կան հանրության հետ աշխատանքի հետ կապված։ Առաջարկում եմ ընդհատել մեր զրույցը կարճ փոքր տեսանյութով, այնուհետև կշարունակենք։ 1963 թվականի հունվարի 22-ին, երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից 18 տարի անց, Փարիզի Ելիսեյան պալատում Ֆրանսիայի Հանրապետության և Գերմանիայի Դաշնային Հանրապետության միջև ստորագրվեց պատմական փաստաթուղթ՝ Ֆրանս-Գերմանական Հաշտության Համաձայնագիր, որն առավել հայտնի է որպես Ելիսեյան պայմանագիր։ Փաստաթուղթը ստորագրեցին Ֆրանսիայի նախագահ Շարլ դե Գոլը և Գերմանիայի Դաշնային Հանրապետության կանցլեր Կոնրադ Ադենաուերը։ Ըստ պաշտոնական արարողության մասնակցում էին երկու երկրների արտաքին քաղաքական և պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները, Ֆրանսիայի վարչապետը, նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետության ընտանիքի և երիտասարդության հարցերով Դաշնային նախարարն ու Ֆրանսիայի դաստիարակության հարցերով նախարարը։ Պաշտոնական պատվիրակությունների կազմն արդեն հուշում էր այն հարցերի շրջանակը, որոնք առավել կարևորվում էին կողմերի համար։ Երեք բաժնից բաղկացած 6 էջանոց փաստաթղթում, իթիվս արտաքին և պաշտոնական հարցերում համագործակցության, բարձր մակարդակով հանդիպումների կարևորման ու հստակ ժամանակացույցի ամրագրման տեղ էր գտել նաև առանձին բաժին, նվիրված երիտասարդությանը, փոխադարձ շփումների ու փոխադարձ ճանաչողության անհրաժեշտությանը։ Փաստաթղթի համաձայն, առնվազն 3 ամիսը 1 անգամ հանդիպումներ էին նախատեսված երիտասարդության հարցերով զբաղվող գերատեսչությունների միջև արտաքին գործերի նախարարների մասնակցությամբ։ Կրթության և դաստիարակության առնչվող դրույթներում առանձնացված էր փոխադարձաբար միմյանց լեզվի իմացության անհրաժեշտությունը որպես երկկողմ համագործակցության խթանման կարևոր գրավական։ Նախատեսվում էր կոնկրետ միջոցներ նախաձեռնել Ֆրանսիայում գերմաներենի և Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում ֆրանսերենի ուսուցումը խրախուսելու համար։ Նախատեսվում էր բոլոր բուհերում ունենալ լեզուն յուրացնելու հասանելի կրթական ծրագիր ուսանողների համար։ Ելիսեյան պայմանագիրը համատեղ հետազոտական աշխատանքներ իրականացնելու, հնարավոր բոլոր ոլորտներում փոխգործակցությունը խթանելու, փոխադարձաբար դիպլոմները ճանաչելու դրույթներ էր պարունակում, միաժամանակ շեշտելով երիտասարդության միջև կապերի և փոխադարձ ճանաչողության կարևորությունը։ Փաստաթուղթը նախատեսում էր նաև համատեղ մարմնի դպրոցականների, ուսանողների, երիտասարդ արհեստավորների, երիտասարդ աշխատավորների փոխայցելությունների կազմակերպման հարցերով զբաղվող բյուրոյի ձևավորում, որը պիտի կառավարեր անկախ հոգաբարձուների խորհրդի կողմից ու ունենար իր ծախսերի համար նախատեսված առանձին ֆոնդ։
Մենեթ ծրագրի շրջանակներում 1963 թվականից ի վեր ավելի քան 8 միլիոն երիտասարդ է օգտվել փոխայցելության ու հարևան երկրի հասակակիցներին ավելի լավ ճանաչելու հնարավորությունից։ Ուշագրավ է, որ պետական մակարդակով պլանավորման զուգահեռ փաստաթղթում հստակ ամրագրված դրույթ կար առ այն, այս ձևաչափով համագործակցությունը որևէ կերպ չէր կարող խաթարվել արդեն ստեղծված և առկա ձևաչափով գործունեությունը, որպես օրինակ նշելով ֆրանս-գերմանական մշակութային հանձնաժողովը։ Ավելին, Ելիսեյան փաստաթղթն ընդգծում էր, որ պաշտոնական մակարդակով նախաձեռնող քայլերն ուղղված են լինելու երկու հանրությունների միջև ձևավորված և ձևավորվելիք ձևաչափերի գործունեության օժանդակությանն ու աջակցությանը։ Պարոն Մամբելյան, եւ Ելիսեյան փաստաթուղթը, որին քիչ առաջ հա ծանոթացանք առանձին դրույթների, եւ ընդհանրապես փորձը ֆրանս-գերմանական հաշտեցման ցույց է տալիս, որ երկու երկրները պետական մակարդակով, բայց շատ նուրբ առաջ էին տանում այդ ուղեկցման դերը, հանրություններին ուղեկցման։ Կարծում եմ կընդունեք, որ սա բավական ինչու ոչ ռիսկային մոտեցում էր, որ չլինի վտանգ, թե պետությունը պարտադրում ու ուղղորդում է հանրություններին, այլ իրենք փորձում էին ցույց տալ այն ուղենիշները, որոնցով հանրությունները պիտի շարժվեն, իրար հետ ավելի լավ շփվելու, ավելի լավ ճանաչելու և այդ իրական հաշտությանը հասնելու ուրեմն ճանապարհին։ Եվ սրա երկրորդ փուլը կարծես արդեն համատեղ նախաձեռնություններն էին, ֆրանս-գերմանական համատեղ նախաձեռնությունները։ Ես ուզում եմ մենք մի փոքր խոսենք այս նախաձեռնությունների մասին, ինչ դեր ունեցան արդեն սրանք, որովհետև սա տարբերվում էր այն իրողությունից, որ եկավ Ելիսեյան փաստաթղթից հետո, սա արդեն հստակ հանրությունների կազմակերպվածության արդյունքն էր այդ թվում, ինչ տվեցին այս նախաձեռնությունները ընդհանուր այս հաշտեցման համատեքստում։ Նայեք, միևնույն խոսում ենք հաշտեցման, հատկապես ֆրանս-գերմանական հաշտեցման մասին, մենք պետք է նաև մի փոքր հիշենք, թե ինչ ժամանակ էր այն տեղի ունենում։ 20-րդ դարի երկրորդ կեսը, սա, ասենք, համաշխարհային գերտերությունների մրցակցության ժամանակ էր։ Սովետական միություն և Ամերիկայի միացյալ նահանգներ։ Եվրոպան իր մեծ պետությունները, անդրադարձ Ֆրանսիա, Գերմանիա, միացակ մնացել էին, ասենք, ծայրամասերում և առանձնապես դեր չունեին։ Հետևաբար Ֆրանսիա և Գերմանիայի խաղաղության հաշտեցման և միասնական համակարգի, այդ նաև տնտեսական ստեղծման խնդիրը, դրա հիմքում դրած էր նաև նոր, ասենք, եվրոպական տերության ստեղծման գաղափարը։ Այսինքն կողմերի համար պարզ էր, որ իրենք պետք է սկսեն նոր պետական համակարգի կամ ասենք վերազգային համակարգի ստեղծման գաղափարին գնալ։ Դրա հիման վրա մինչև այդ արդեն կնքվել էր հայտնի Ածխի և Մետաղի նախաձեռնող հենց Ֆրանսիան և Գերմանիան, եթե հիշում եք, ստեղծել են մի շարք ծրագիր, օրինակ մասնավորապես Airbus-ի ստեղծումներ գաղափարի հիմքը, այսինքն նոր գերհզոր մեծ տնտեսական ծրագրերի, որը հնարավոր չէր անել, եթե կողմերի միջև մնար ատելության այն, ասենք, գաղափարը, որոնք կային, որոնք անցել են երկու համաշխարհային պատերազմների միջով։ Եվ երկրորդ այդ երկու համաշխարհային պատերազմները իսկապես ոչ միայն արյունարի էին, նաև ատելության տարածող և սերմանող գաղափարներ էին։ Պլյուս Գերմանիա այն շատ վտանգավոր էր և դեռ մինչև վերջ հաղթարված չէր այդ շրջանում, այսինքն նացիզմի գաղափարախոսությունը, սա նույնպես խնդիր էր իր համար։ Եվ այս ամենը լուծելու հիմքում իրենք մի քանի հարթություն էին տեսնում, երկխոսությունը հասարակությունների միջև, որը շատ կարևոր է, բայց որպեսզի այն ուղղակի չլինի, այսպես ասենք, ժողովրդավարական կամ ժողովրդական դիվանագիտության տեսքով, այլ նաև ամրացած լինի որոշակի տնտեսական և քաղաքական համակարգերով, իրենք սկսեցին հենց այդ տնտեսական համակարգերը ստեղծել, որպեսզի կողմերը նաև շահագրգռված լինեն համատեղ աշխատանքների, համատեղ ընկերությունների, համատեղ բիզնես ծրագրերի, տնտեսական ծրագրերի, այսինքն սա մի քանի շերտ ունեցող շատ խորքային ծրագիր էր, որը որոշակի արդյունքներ տվեց, եւ մենք տեսանք հետագա դրա հիմքը հանդիսացավ հենց Եվրամիության ավելի ուշ Եվրամիության գաղափարը, որը սկսեց կամաց-կամաց դրանից վերհառնել։ Այո, եւ ես կուզեի մենք սրա մասին ավելի ուրեմն լայն խոսենք, հա, այս համատեղ նախաձեռնությունները դեպի արդեն համաեվրոպական ինչ նշանակություն ունեցան։ Դե հենց այդ նայեք, այդ փորձը ցույց տվեց, որ կարելի է գնալ նաև ավելի գլոբալ համաեվրոպական գաղափարի ստեղծման, որտեղ խնդիրը ոչ միայն Ֆրանսիայի և Գերմանիայի միջև, այսինքն կային տարբեր խնդիրներ
տարբեր երկրներ, օրինակ Բրիտանիայի եւ նույն Ֆրանսիայի, Բրիտանիայի եւ Գերմանիայի, որոնք նույնպես խնդրահարույց էր, Իտալիայի դերակատարությունը, նույն Դանիայի դերակատարությունը, ասենք թե եւ նրա հարաբերությունները նույն Գերմանիայի հետ կամ Բելգիա Գերմանիա, ասենք բարդ հարաբերություններ էին, հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ այս երկրները եղել էին հաստատյուն օկուպացված Գերմանիայի կողմից, եւ այս խնդիրները հաղթահարելու համար սրա հիմքը ինձ հանդիսացավ Ֆրանս Գերմանական այհաշտեցման այս համաձայնագիրը, եւ արդեն մյուս երկրները եւս սկսեցին միանել հասկանալու համար, որ Եվրոպան այլևս չպետք է դառնալ պատերազմի դաշտ, որտեղ զարգացման եւ առաջ գնալու նոր մոդելներ կան, որը սենց ասեմ, չի նախատեսում պատերազմ, այլ ընդհակառակը նախատեսում է զարգացման նոր ձևաչափեր, մասնարարպես հենց տնտեսականը, նոր համաշխարհային գլոբալ ծրագրերի ստեղծումը, եւ ինչպես նշեցի, նաեւ շատ կարեւոր է իրենց համար, որ սկսել կարողանալ մրցակցել սովետական միության եւ Միացյալ Նահանգների։ Ճիշտ է, գլոբալ առումով Միացյալ Նահանգները ինձ դաշնակիցն է, բայց հատկապես եթե դուք այդ շրջանի եվրոպական գրականությունը, մամուլը, քաղաքական կարծակ, ապա կտեսնեք, որ իրենք բավականին, այսպես ասեմ, բացասական վերաբերմունք ունեն նաև Միացյալ Նահանգների նկատմամբ, որին չեն դիտարկում որպես իրենց դաշնակից։ Օրինակ հիմա իրավիճակը բավականին 90-ականներից սովետականության քանդվելուց հետո փոխվեց, բայց այն ժամանակ բավականին քննադատական վերաբերմունք կար, եւ հետեւաբար սա էլ էր իրենց մղում նոր համակարգերի ստեղծմանը, եվրոպական համաեվրոպական համակարգերի ստեղծմանը որպես նոր աշխարհակաղական բևեռ։ Ժամանակի եւ տարածության մեջ սա լավագույն մոդելներ, որ ընտրվեց Ֆրանսիայի եւ Գերմանիայի կողմից։ Նայեք, եկեք այդ հարցին դժվար է պատասխանել, որտեղ ժամանակը դեռ ոնց ասեմ, ցույց կտա, սա լավագույններ թե ոչ, որտեղ այն ինչ որ հիմա կատարում է ամբողջ աշխարհը, ցույց է տալիս, որ նմանատիպ համակարգերը կարող են բավական էֆեկտիվ լինել ինչ որ ժամանակվա ընթացքում, բայց հետագայում տեղ ունենում փոփոխություններ, այսինքն միգրացիոն են քաղաքականությունը կամ որը կա այսօր Եվրոպայում, Եվրամիությունում, նույն Միացյալ Նահանգներում եւ շատ այլ երկրներում, նույն Ռուսաստանում, սա որոշակի խնդիրներ է ստեղծում եւ պարզ է դառնում, որ միշտ չէ որ միջեվրոպական հաշտեցման հանրությունների միջև հաշտեցման համակարգերը աշխատում են եւ որ հայտնվում են նոր էթնիկ խմբեր, ոչ եվրոպական, որոնք չեն կրում եվրոպական մշակույթ, են նրա պատմություն, այդ ժառանգության տերը չեն, ապա այստեղ առաջանում են խնդիրներ, եւ իսկապես այս խնդիրները արդեն գնալով ուժեղանում են Եվրոպայում, հատկապես Եվրամիությունում, եւ հասկանում են իրենք, ну, ժամանակին հիշում եք, իրենք առաջ էին քաշում այսպես կոչված մուլտիկուլտուրիզմի քաղաքականությունը, հետագայում ստիպված են ընդունել, որ այն ամբողջովին զախողվել է, եւ նույնիսկ Եվրոպայում ծնված մի քանի սերունդ արաբները եւ մյուս ազգերը տենց էլ շատ դեպքերում չհաշտվեցին, չդարձան Եվրոպայի քաղաքացիներ, այլ ընդհակառակը ավելի խորացան ծայրահեղ իսլամի եւ այլն։ Այսինքն այս համակարգերը շատ էֆեկտիվ են հենց ներեվրոպական այն երկրների միջև, բայց ժամանակը ցույց է տալիս, որ կան իսկապես լրջագույն խնդիրներ, հատկապես նոր այս զարգացումների ֆոնի վրա, միգրացիոն եւ այլն եւ այլն։ Նոր մարտահրավերներին ընթացքում։ Հա, նոր մարտահրավերների բառ։ Առաջարկում եմ դիտենք եւս մի տեսանյութ այս դեպքում արդեն ֆրանս-գերմանական համատեղ նախաձեռնությունների վերաբերյալ, եւ հետո մեր զրույցի եւս մի հետաքրքիր դրվագի կանդրադառնանք։ Ֆրանսիան եւ Գերմանիան համատեղ նախաձեռնություններով սկսեցին հանդես գալ երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտից անմիջապես հետո, իսկ արդեն 1963 թվականից տարբեր ոլորտներում իրականացվող համատեղ ծրագրերը դարձան երկկողմ շփումների ու միջպետական օրակարգի կարևորագույն բաղկացուցիչ։ Սա որոշակիորեն նաև պայմանագրային պարտավորություն էր Ելիսեյան համաձայնագրով։ Ֆրանս-գերմանական համատեղ նախաձեռնություններից առաջինը առնչվում էր երիտասարդությանը։ Արդեն 1963 թվականին ձևավորվեց ֆրանս-գերմանական երիտասարդական գրասենյակը, որպես առաջնահերթություն ունենալով փոխայցելությունները, կրթական ու մշակութային ծրագրերը։ Հաջորդ տասնամյակների ընթացքում այս առաջնահերթությանը ծառայող բազմաթիվ այլ նախաձեռնություններ ծնվեցին, որոնք հաճախ նաև ընդլայնվեցին, ընդգրկելով եվրոպական այլ պետություններ եւս։ Որտեգրված քաղաքականության տրամաբանական շարունակությունները արդեն 1996-ին ձևավորված եվրոպական կամավորական ծառայությունը, ինչը փայլուն հնարավորություն էր երիտասարդների համար կամավորական ծառայությունն անցնել սեփական պետության սահմաններից դուրս, ճանաչելու ու շփվելու հարևան երկրի հասակակիցների հետ, փորձ ու գիտելիք ձեռք բերելու։ Զարգացան տրանսսահմանային համագործակցության մոդելները, առաջ բերելով կոմունիկացիայի բոլորովին նոր մշակույթ։ Այս տեսանկյունից հատկապես ուշագրավ է գերմանական ԱԱԽ-ի եւ ֆրանսիական
Լոթարինգիայի համագործակցության օրինակը։ Ֆրանսիայի եւ Գերմանիայի միջև մշակութային համագործակցության խորհրդանիշներից մեկն է Արդեն, 1992-ից գործող եւ այսօր Եվրոպայի ամենահայտնի հեռուստաալիքներից մեկը։ Արդեն լավագույն համատեղ նախագծերից մեկն է եւ հեռարձակում է ինչպես ֆրանսերեն, այնպես էլ գերմաներեն լեզուներով։ Ալիքը հայտնի է իր մշակութային բազմազանությամբ եւ արվեստի, կինոյի, վավերագրական ֆիլմերի, երաժշտության, թատրոնի ու հասարակական հարցերին վերաբերյալ հաղորդումներով։ Այն այսօր ընկալվում է որպես համաեվրոպական հեռուստաընկերություն, աշխարհին ներկայացնող եվրոպական միասնությունը, ընդհանրությունն ու հարուստ մշակույթը։ Երկար կարելի է խոսել ֆրանս-գերմանական համատեղ նախագծերի մասին, ընդգրկող կրթությունից ու մշակույթից մինչև տրանսպորտային ոլորտ ու ավիատիեզերական ծրագրեր։ Բոլոր այս նախագծերը հետևողականորեն զարգանում են երկու երկրների պետական բարձր հովանու ներքո ունենալով մեկ միասնական առաքելություն՝ համապնդել ու հարատև դարձնել մեծ դժվարությամբ ձեռք բերած հաշտությունը։ Պարոն Մամբելյան, ինչ որ փուլից այս համատեղ նախաձեռնություններից էլ անդին անցան ֆրանսիացիներն ու գերմանացիները եւ մենք արդեն ականատես եղանք ուղիղ շփումների ժողովուրդների միջև։ Սահմանային գյուղերի, քաղաքների բնակիչները փոխայցելություններ, տարբեր միջոցառումներ էին կազմակերպում, հասնընդի մշակութային տարբեր թեմաների շուրջ փորձում էին ճանաչել միմյանց։ Սա նորից, այսպես ներփորեն ուղղորդվող քայլեր եւ մտածված քաղաքականություն, թե սա տրամաբանական շարունակությունն էր դեր Ելիսեյան փաստաթղթից դրված հիմքերի։ Նայեք, ֆրանսիացիների եւ գերմանացիների դեպքում, ինչպես արդեն նշեցիք, շատ կարևոր է հենց կառավարությունների դերակատարությունը։ Եթե դերակատարությունը չլիներ, եթե իրենք շարունակեին, որ ասենք, թե տարբեր ատելության գաղափարախոսությունը կամ քաղաքատելության քարոզը, իհարկե այդ հաշտեցումը շատ դժվար կն է։ Բայց նորից եմ կնում, շատ կարևոր է հենց պետությունների եւ իշխանությունների դերը, որոնք նպաստեցին, առաջ մղեցին եւ օգնեցին դրա զարգացմանը։ Սա ցույց է տալիս իսկապես, որ որոշակի պայմաններում, եթե կա պետությունների կամ գործող իշխանությունների միջև հարևան երկրների ցանկություն այդ ուղությամ գնալու, ապա դա հնարավոր ուղություններից մեկ է, զարգացման հնարավոր տարբերակներից մեկ է։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ֆրանս-գերմանական հաշտության ուղին երկար է եղել եւ բավական լուրջ ջանքեր է պահանջել։ Հանրությունների հետ տարվող աշխատանքը եւ հանրությունների մակարդակով հաշտեցման հասնելու այդ գործընթացը, որի մասին զրուցեցինք մեր այսօրվա հյուրի, պատմական գիտությունների թեկնածու Արմեն Մամբելյանի հետ, այդ ճանապարհի մի մասն էր ընդհանրապես։